պատերազմը իմ համար, հա, այսինքն իմ ամբողջ համարաթե կյանքի ընթացքում տևող ոչ որ մի բան, հա, Ղարաբաղյան պատերազմ, հա, որը անընդհատ քո միտքը, ես հիմա մոտավորապես այն տարիքում եմ, ինչ որ դուք էիք երրորդ հարկի ժամանակ, ու այդ ամբողջ կյանքը եղել է, կազմակերպվել է ու միտքը մեր կառուցվել է պատերազմի հետ հարաբերության մեջ, այսինքն որ կա պատերազմ, ռեալ պատերազմ, որտեղ ասենք պապատա գնացը, որտեղ կարողա, որտեղ ընկերը տա մահացը, եւ այլն, եւ այլն, եւ այլն, շատ կոնկրետ պատերազմ։ Այն պատերազմը, որի մասին ասացիր դու Արման, այսինքն դապես սովետական մարդկանց համար պատերազմը բնական վիճակ էր ապրելու։ Նախ, որովհետև կոմունիստական գաղափարախոսությունը ինքը հենց պատերազմ առաջակված հարուստներին, աշխատավորները ընդդեմ հարուստների, տենց մեծ պատերազմ է, եւ ստրատեգիաները կոմունիստների միշտ եղել է միլիտարիստական, պարտիզանական, այդ տեսակ, ուրեմն բան։ Խաղաղության գաղափար, ուրեմն, երբ մտավ Խրուշչովի ժամանակ մտավ, այն էլ ուրեմն անհասկանալի էր, ինքը անվանում էր դա սիստեմների խաղաղ գոյակցություն, պատճառը որ միջուկային զենք ունեին այդ երկու, որ ասում են գերտերություններ, հա, իրականում ուրեմն խաղաղության գաղափարը, այո, շատ նոր գաղափար է, միգուցե հին գաղափար է, որտեղ քրիստոնեության մեջ էլ կա, բայց որ ամբողջ աշխարհը ում երկրագնդի վրա լինի խաղաղություն, նույնիսկ դա համարա ստեղծվել մակը, բայց սովորական մարդկանց համար մի քիչ դժվար է ուրեմն հիշել, երբ են իրանք խաղաղության մեջ ապրել։ Այն պատերազմը, որի մասին ասացիր դու Արման, այսինքն գաղափարախոսական պատերազմին անընդհատ պատրաստ լինելու կամ կապիտալիզմին հայտարարված պատերազմի մանը, վերջի վերջո տարիների ընթացքում դա ասենց իդեոլոգիական մի պատերազմ է, որը ռեալ պատերազմ է, կամ Աֆղանստանի կամ բանի, ձեզ չէին պատմում, չէ՞, մեդիայով չկար, իրականում այնտեղ ինչ է տեղի ունենում, կամ այդ ինֆորմացիան դժվար էր հասնում, այսինքն կոնկրետ պատերազմ չի, այսինքն լավ չեմ հասկանում միտքը, չէ, եթե ամբողջ, այսինքն ես չէի դες ուղիղ պատերազմի հետ հարաբերությունը, ես դες ուղիղ գծով չէի բերի, ու դրանք տարբեր պատերազմներ են։ Ինչ են դրանք տարբեր։ Ես անընդհատ պատերազմ եք սովետակավիցնա, սարը կամ տակ, հա, բայց դրա հետ անմիջականորեն քո պետության սահմանների հետ դու չես հարաբերվում, որտեղ կոնկրետ բան են գնում, բաներ են գնում, հա, սպանում են իրար մարդիկ, գործ է, դրա հետ չես հարաբերվում։ Ես բան եմ ուզում ասել, երբ որ դու պատերազմի գաղափարի մեջ ես, ես այդ որպես բան նկատառում եմ ուզում ասել, հիմնական ուրեմն, հա, ֆինանսական եւ այլ ամեն միտք կենտրոնանում է դրա վրա, հենց առաջի օրվա հենց սովետականությունը տենց եղել էլի, և ամեն ինչ իր նպաստ ի շահ այդ պատերազմի է։ Հիմա դա Աֆրիկայում է, Աղբանստանում է, թե ասենք թե ավելի մոտիկ տերիտորիան, դա ասում թե դա տենց չի, ես անդադար պատերազմի մեջ եմ, ես ասում տարբեր օրակարգեր են, երբ որ դու մի հատ ինչ որ աշխարհի ամենամեծ պետության բանի մեջ ես ու այդ ձեզ տեսակի ես, այդ ուրիշ պատերազմ է, այս ուրիշ պատերազմը, իմ ասած է դա, որտեղ դու մեկ էլ կարող ես սուբյեկտ չլինես, չէ, միությունն է դա, պետությունների միասնության մեջ ես, մի հատ մեծ քաղաքական սուբյեկտի մեջ ես, ու դա ավելի շատ իդեոլոգիական մակարդակում է, քան կենցաղային, բայց ես սրա մասին չեմ ասում, կոմինտերնը, գիտես ինչա կոմինտերնը, դա բոլոր երկրներում, ինչպես սովետականության երկրներում, այնպես է սոցիալիստական ջամբարի երկներում, ամենտեղ կոմունիստներ են ղեկավարում, իրանք այդ տրամաբանությամբ են ղեկավարում, որ պատերազմը անդադ, այսինքն մարդիկ կարող են վատ ապրել, բան, որովհետև պատերազմը աշխատավորներին է իշխանությունը, բայց կարևորը ասենք միլիտարիզմն է, կարևորը այդ հարցերն են, խաղաղությունը, ես չեմ կարծում, որ դա տենց միանշանակ այդ հրճակվում էր, միշտ հրճակվում էր աշխարհին խաղաղությունը։ Լավ, թողնենք այդ, ես այդքան բան չի անում, ընդհանրապես ուզում եմ ասել, որ տարբեր են,
Հա, դա տենց է, բայց ես մեկն դիտ ուրիշ բան։ Չէ, ես ուզում եի ասել, որ դու ասենք այդ 30 տարի ոչ պատերազմ, ոչ խաղաղություն շրջանում, որ ապրել ես, միգուցե մոտիկա սովետականության եւ դու կարող ես այդ իմաստով հասկանալ մոտիկա, հա, բայց սովետական միությունը շատ ավելին է, քան մենակ է։ Ինչի ավելին։ Որ տարբեր բաներ է իրանից ներկայացնում։ Այո, որ դասակարգային չէր, հա, մերը։ Թեկուզ հազարը մի հարցով, բայց ես այդ չեմ ուզում ասել, ես ուղղակի չեմ ուզում նույնացնել ու ասել, որ երբ որ ինչ որ բանա փոխվում, ոչ մի բան չի փոխվում, տենց չի, էլի։ Ինչ որ բան փոխվում է, ինչ որ բան փոխվում է։ Մնացած բաները իր հետ է փոխվում։ Պատերազմի էլեմենտը կա, բայց լավ, այդ թողնենք, էլի, այսինքն իրոք կոնտեքստ է։ Դու ասացիր կոնտեքստն ես կորցրել, ես ունեմ վերականգնել կոնտեքստը։ Չէ, ոչ թե ես կոնտեքստ եմ կորցրել, այլ ես ասացի, որ մինչև այս իրադարձությունների գործունեության մեջ հիմա եթե ես նայում եմ, ու ոչ միայն իմ գործունեությանը, միտում կա կոնտեքստի կորցնելու, այն ժամանակվա կոնտեքստի իրականության հետ ոչ այդքան adekvat հարաբերվելու, այսինքն պատկերացնելու մի բան, որը իրականում մենակ քո ու շատ քիչ մարդկանց պատկերացումների շրջանակի մեջ է ու չի հարաբերվում ոչ մի ձև, ասենք այն մարդու հետ, որ հիմա դուրս է նոր քարեր շարում պատի վրա, հա, որի կողքը մենք խոսում ենք, ինքը այնտեղ գործեր անում։ Ասա ժամանակակից տեխնոլոգիաներ ցույց է տալիս, բայց փոքր մի հայերենիկ։ Ճիշտ է, մտածեցի, որ դա շուտ մեր ու ինչ-որ սխալ միտք կա։ 2.5 ժամ։ Ինքը փոքր այդ միտքը հասցրել է։ Որս փոքր շատ է կենտրոնացել Հայաստանի վրա։ Բայց արդեն իր հայերը դրդուի ուրիշ մշակույթուն է, արդեն մտա հայերը ուրիշ։ Ինչի՞ ես կարծում, որ չի հարաբերվում։ Որովհետև դա իմ մաշկի վրա եմ ես զգացել, որ չի հարաբերվում։ Այսինքն ես հասկացել եմ այդ արվեստային գործունեության կապի իր դիտողի, կապի իր միջավայրի հետ ու վերջի վերջո իրավիճակի հետ ամբողջ ընթանոր։ Օրինակ բերեմ երրորդ հարկի վրա։ 89 թվականի ցուցահանդեսի Փարիզի, ես եթե հիշում ես, մի ժամանակ արխիվ էի հավաքում մատերիալների երրորդ հարկի, ու այնից հետաքրքիր էր մեկ-մեկ այդ, որ սկսում ես մտածել միայն արվեստային ցուցահանդեսային տրավմաբանության մեջ, հետո ես շատ ավելի ուշ իմացա ու ինձ ձեզարից ոչ մեկ չպատմեց, հետո արդեն մի 2-3 տարի հետո մի հատ խոսակցության մեջ Արան Հովսեփյան ինձ պատմեց, որ 89 թվականի ցուցահանդեսը Փարիզում, որ դու կարել էիք, նաև երկրաշարժից հետո հումանիտար օգնության հետ կապված հարցեր կային, որ ասենք, ոչ նաև, դա դրան էր նվիրված։ Ահա, այ էտեմ ասում, այսինքն դա դրան էր նվիրված, ու ասենք այնտեղից ֆուրերով ինչ որ ապրանք ա եկել, որը դուք օգնել եք դատարկել, բերել եք, որ գործերի վաճառքից ահագին մեծ գումարը գնացել է երկրաշարժի, ու ասածս ի՞նչ ա, մեկ-մեկ մենք խոսալով ցուցահանդեսի արվեստային գործունեության մասին, միացած կարևոր բան չենք մոռանում ենք։ Մենք ով, սպասի։ Դե ես էդ եմ ասում, այսինքն օրինակի համար, երբ որ ես ինտերվյուներ էի վերցնում, հա, քո հետ եմ ինտերվյու վերցրել, համարա բոլորի հետ երրորդ հարկից, ու 89 թվականի ցուցահանդեսի մասին բավականին երկար խոսացել ենք, միջև էդ ես էդ եի ասում։ Այդ կոնտեքստի մասին երկրաշարժի հետ կապվածության դրա։ Ես իմացել եմ այդ ամեն ինչից հետո շատ ավելի ուշ։ Զարմանալի է, ես չեմ ասի, այսինքն մի անգամ։ Չէ, ոչ մեկ չի ասել։ Որտեղ ես միշտ այդ տենց եմ ոչ մեկ չի ասել։ Ես չեմ ասում, որ ինչ-որ մեկը մոռացել է։ Բարեգործական ընկերություն է, ինչ է։ Հա, ես չեմ ասում, որ ինչ-որ մեկը մոռացել է դրա մասին։ Ես ասում եմ, որ մեկ-մեկ մենք ակնհայտ բաներ չենք կարևորում մեր շուրջը։ Կամ որ օրինակ նույն երրորդ հարկի գործունեության շրջանում պատերազմ է գնացել դեֆակտո։ Չէ՞, Ղարաբաղի։ Նայ։ Մենք ինչ որ խնդիր ունենք, այս մասն է, այս մասն է, ու այս դրա հետ կապ չունի, բայց չի կարա այդ կապը ունենա։ Հանդեսից 10 օր հետո կնքվել է այդ բանը։ Զինադատարը։ Հա, բայց ես ուզում եմ վերադառնալ Գորբաչովին, որ շարունակելով ոնց որ նայ, Խրուշչովից սկսած ամբողջ աշխարհին խաղաղություն եւ այլն այդ ատոմային զենքի վտանգի վրա,
Ուրեմն հասավ դիեզերական, ուրեմն պատերազմներ էին ասում, հա, Ռեյգան եւ Գորբաչով այդ շրջանում։ Եվ ոնց որ գիտակցություն առաջացավ, որ պետք է պատերազմը բացառվի ու խաղաղություն ամբողջ աշխարհում պետք է տիրի, ու այ դա ոնց որ պերեստրոյկայի հիմնական հիմքն էր, որի վրա Գորբաչով փորձեց ռեֆորմ անել սովետական միությունում, այսինքն հրաժարվելով կազարմայական սոցիալիզմից, ռազմական ճամբարային սոցիալիզմից, ավելի իրաբարերով ասած մարդկային դեմքով սոցիալիզմ, ու դրա համար խոսքի ազատություն, ազատ նաև ձեռներեցություն, այս սա է, որ անվանում են լիբերալիզմ, ու հիմա այն նոստալգիան, որը կա, թե դա սխալ քայլ էր, այ այդ դրա պատճառով ուրեմն ճգնաժամ եղավ, աղքատություն, չգիտեմ ցորտու մոտ եւ այլն, ուրեմն կա այս հակադրությունները, մի մասը աշխարհի, որը դեռ շարունակում է, որոնց ասում են գլոբալիստներ կամ չգիտեմ ինչ, որ ամբողջ երկրագունդը ոնց որ օնն է ստեղծվել, հա, պետք է լինի խաղաղություն ամբողջ երկրագունդի վրա, եւ որոշ ուժեր համարում են, որ չի կարող անտագոնիզմի դեպքում, եթե կա անտագոնիզմ, դու գիտես Հեգելյան այդ տերմինը, որ Մարքսներ էր օգտագործում, այսինքն իրար հետ անհաշտ երկու ուժերի պայքարը, սա այդ հավերժ պատերազմի գաղափարն է, այդ անտագոնիզմի գաղափարը, այս կամ այն ձևով, ուրեմն անդադ հայտնվում է, կա նաև այն մյուսը, որ չէ, ազգերը կարող են ապրել խաղաղության մեջ, ասել, որ արևելյան հատվածում, այսինքն սոցիալիստական լագերում, բոլորը ընկալել են այդ խաղաղության գաղափարը, օրինակ ասում են Չինաստանը, ասում է այդ կոմունիստական երկիր է, ասում է, որ խաղաղության կողմնակից է եւ այլն, բայց կարելի արդյոք վստահել, կամ օրինակ այտեսակ սիմբիոզ երկրներ, ոնց որ սոցիալիզմի եւ իսլամի վրա ստեղծված երկրներն են, նման սիմբիոզներ կան Լատին Ամերիկայում քրիստոնեության եւ սոցիալիզմի վրա ստեղծված երկրներ, արդյոք նրանք խաղաղության կողմնակիցներ են, թե այդ անտագոնիզմի ուրեմն կրողներ են, գիտես այդ անտագոնիզմ ասածը հին են պատմությունը չարի եւ բարու կռվի, որը կա զրադաշտի մեջ, ասենք թե, բայց այն քրիստոնեության մեջ մի քիչ է, տենց չի, քրիստոնեությունը երկու իրար հավասար ուժեր չի կարող պատկերացնել, այնտեղ միշտ մեկն է, մի աստվածություն է եւ նա սիրո խաղաղության աստվածն է։ Հիմա այս արվեստից, եթե մենք վերադառնանք արվեստի, ուրեմն արվեստը իր հիմքով այդ երևակայական միֆական հիմք ունի, որը ինչ-որ առումով հոգևոր, որ ասում ենք, այսինքն կրոնական է նաև, հետևաբար արվեստ հասկանալու համար կամ արվեստ զարգացնելու համար ամեն մի ժողովուրդ իր այդ հիմքի վրա է փորձում զարգացնել, տեսնելով այդտեղ այս դրական բաները եւ այդ դրականն է փորձում զարգացնել։ Ասենք դրա համար արվեստագիտը միշտ ժողովրդի հետ է աշխատավորի, այդպես ասած դժվարապրողի, միշտ խաղաղության կողմնակից է, միշտ սիրո կողմնակից է։ Եվ ես տեսակ մի քանի չափանիշներ։ Ոնց արվեստագետներ։ Դե ենթադրվում է, որ տենց պիտի լինի։ Նույնիսկ ով ենթադրի, ով է ստեղծել այդ ենթադրությունը, դինքը որտեվ հոգևորը չի կարող լինի նեգատիվի վրա, նայ նեգատիվը սատանան, դա կեղծն է, սուտն է, չէ, այսինքն մի բանը, որը չի կարող լինել, եթե մի բան կա, արդեն ինքը բարի է։ Կներես Արման ջան, ուղղակի ինչ այն ինչ որ ես ուզում ասեմ, շատ նման է մեր խոսակցության հենց հիմիկվա բնույթին, այն բնույթին, ինչ որ հիմա գոյանում է մեր խոսակցության մեջ։ Ես փորձում եմ բերեմ մի հատ փոքրիկ կոնկրետ տեղ խոսակցությունը, որտեղ մենք կարողանանք շատ հստակ մեր բանի մասին խոսանք։ Երբ որ ես լսում եմ քո արձագանքը, ինքը
Այնքան մեծ է, այսինքն դու գնում ես մակից Գորբաչովով, գալիս ես բարին ու չարուն, Աստծուն ու Սատանային ու այդ ամբողջ միրոպեն դներես դա չէ, հենց այդ օրինակն է, ամբողջ աշխարհը օգնում էր եւ մենք էլ ենք օգնում, չէ՞, այդ է գլոբալ է դա, չէ՞, հա, բայց հարցը նրա մեջ է, որ այդքան գլոբալ վերցնելու մեջ խնդիրը մենք կարող ենք ինչ-որ բան ենք բաց թողում։ Հիմա դու նես բաներ ես ասում, որտեղ դժվար է քո հետ չհամաձայնվել, որովհետև դժվար է ամբողջությամբ ընկալել այդ մեծ հասկացողությունների մեջ իրանց հակասություններով հանդերձ։ Բայց այդ ամեն ինչը, այդ մեծ հարցերը, այդ գեոպոլիտիկ խնդիրները, իրանք ուղղակի դից հեշտ չէ։ Բառը հակագիտական բառը։ Հա՞։ Գեոպոլիտիկ բառը հակագիտական։ Հա, դրա համարելով երևի դրա համարելով օգտագործեցի։ Արվեստին մի վերագրի։ Դե ի՞նչ չեմ վերագրում արվեստին։ Ես ասում եմ, այդ այնս ռասխվատով վերցնելուց խոսակցությունը։ Մենք կարող ենք, մենք բաց ենք թողում լիքը փոքրիկ դետալներ, որտեղ հիմա ես կարող եմ ասեմ, հա Արման, դու ճիշտ ես կամ չէ։ Ու այդ խոսակցությունը տոպիկի մեջ է գնում։ Չէ, որ ցուցահանդեսը նվիրված է երկրաշարժից դուժա։ Չէ, ես դեպիս կոնկրետ տեղ եմ վերում։ Ես փորձում եմ մենք հասկանանք օրինակի համար, ի՞նչ տեսակի հարաբերությունների հետ է աշխատել, ասենք կոնկրետ ցուցահանդես կամ հիմիկվա դրությամբ արվեստով զբաղվելու համար մեզ դա ի՞նչ է տալիս։ Ի՞նչ փորձ է տալի, ի՞նչ գիտելիք է տալի։ Ու այդտեղից երբ որ խոսակցությունը գնում է ասենց շատ մեծ բանի մեջ, իմ ասած ամենասկզբից այդ էր աղջիկսերից ասում, ես վերջերս ասած papa սովետական միությունն ի՞նչ է, դա ականջով լսելա, դա 17 թվին ծնված ու ես ոնց փորձեցի ինչքան հնարավոր է պարզացրած, ինչքան հնարավոր է հեշտացրած բացատրեմ, էլի ի՞նչա, ասացի, դե կային երկրներ մի տարբեր, որոնք իր բոլորը իրար հետ մի երկիր էին կազմում, որոնք հետո սկսեցին իրարից անկախանալ բառը չօգտագործեցի, ասես սկսեցին առանձնանալ ու մենք էլ առանձնացանք մի խոսքով, ու հիմա էլ այդ պետությունը արդեն գոյություն չունի, ինքը ասում է, որ առանձնացանք, գնացինք ուրիշ տեղ, ուսած գլխիս խփեց էլի, այսինքն սկսեցի մտածել, էլ ինչ ասում, այսինքն ֆիզիկապես աշխարհագրորեն տեղը փոխվեցինք, ես ասում չէ, չփոխվեցինք, նույն տեղում ենք, մենք էլ հանգարց մեզ թվում է, որ երբ որ մենք սովետական միությունից առանձնացել ենք, ոնց որ աղջիկս էր ասում, առանձնացել գնացել ենք Ավստրալիա, բայց մենք նույն տեղում ենք, այդ նրբությունների մասն եմ ես փորձում խոսամ, չգիտեմ ինչքանով ճիշտ բացատրեցի, ես ասացի, որ մեծ հաշով ասացի, որ իմ համար հիմա ակնհայտ դարա, որ մեր խոսակցության խոսքի կառուցման ձևը նույնիսկ այնենց էր, թե այն ձևի է, թե ինչի մասին է ես ուզում խոսայ, թե որտեղից խոսակցության կառուցելու ձևը այն տեսակի է, թե ոնց է ես ուզում խոսայ, այսինքն թե որտեղից սենց ամբողջական ու մեծ լայն խոսալուց խոսակցությունը գալիս է ավելի փոքր ու հստակ ու առօրեական հարցերին։ Դատ օրինակ բերոր հասկանամ։ Օրինակ։ Օրինակը պատերազմն է։ Առաջի հերթին, որտեղ մենք խոսում ենք պատերազմից հետո արվեստի գործունեության, ես հələ չգիտեմ, որ այդ շատ թարմ է, նոր է։ Ես ինչ որ ես ասեմ, դա զգացողություններ է, մտքեր է ու ինչ որ ուղղություն է, որով ես փորձեմ աշխատել, ես այդ ամնասկզբից էլ ասացի, այսինքն ես չունեմ հիմա բանաձև, ես հիմա ասում եմ, որ ես կարծում եմ, որ այդտենց է պետ գնալ, որտեղ դու ասենք կարող ես թափ գնահատել քո ասենք ձեռի տակ եղած ինֆորմացիան ու հասկանալ, որտեղ ես ապրում, ինչ ժամանակաշրջանում սարքած շենքում ես ապրում, հա, կներես, այսինքն եթե դու հանկարծ ես հայտնաբերել, որ այդ լավ ցուցահանդեսը, որը երևի համարել ես լավ ցուցահանդես 89 թվականի հայկական ավանգարդը Փարիզում, այդ ցուցահանդեսը ընդամենը եղել է մի բարեգործական ցուցահանդես, որի նպատակը ուրտի լավ է, բայց դա շատ կարևոր բան է, դա հետ եմ ասում, այսինքն դու հիմա
ասում ես, որ ինչ-որ բան դետալներ են բաց թողնել, բայց դու ասենք թե չես նկատել, դա ինչ կարևոր դետալ է։ Ես չեմ նկատել, ինձ դա չեն ասել։ Որ երկաշարժ։ Իսկ այդ ժամանակ շատ ավելի փոքր հնարավոր չէ, ուշը, ուշ, այսինքն շեշտ ուրիշ բանի վրա էր դրված արման։ Լավ, իսկ ես չեմ ասում, որ դա կարևոր չէ, դա շատ կարևոր է։ Բենալեն ինչի՞ ու հասկանալու համար շատ կարևոր է։ Բենալեն ինչի՞ համար։ Էլի երկաշարժի հետ կապված։ Երկաշարժից հետո Գյումրին վերականգնելու կասը։ Չէ, որովհետև այդ արդեն այն ժամանակ էր, որտեղ ես կար այ դրա այդ ինչ որ ձև հարաբերվեի։ Դա կարևոր է, չէ։ Ես չասեցի կարևոր չի։ Արվեստը օգնում է։ Ես ասեցի կարևոր չի։ Չէ, մի տեսակ մենք զարմացած եմ, բայց այդ կապը չես տեսնում, թե ո՞նց չեմ տեսնում։ Ժամանակակից արվեստը կարող է նեցուկ կանգնել, օգնել, ասենք կարևոր լինել։ Նույնիսկ այն իրավիճակներով, որ թվում է երկիրը քանդվել է, այլ ոչ մի բան չկա, երկրաշարժը եթե դու տեսնես, ես էլ չեմ ասում։ Ոնց կարող է արվեստագետին ասես ինքը ինչ-որ բան է պարտավոր։ Դու ես ինքսից կարող եմ մեկ-մեկ ասեմ։ Չէ, հո դու կոմերցիական կուսակցությունը չես։ Դու կարող ես մի քիչ։ Արվեստը ազատ ընտրություն է։ Արվեստը հենց ազատության հոմանիշն է, սիրո, ազատության, բարության և այդ առումով ինքը իհարկե միշտ կարևոր է եւ ինքը այն լեզուն է, որը ունիվերսալ է եւ զգացմունքները արտնացնում, ապրացնում է մարդկանց, ասենք արվեստ եթե չլինի, մարդը կարող է անիմաստ համարի իր կյանքը։ Ես չեմ վիճում, ես չեմ վիճում, ես ոչ թե վիճում եմ, այսինքն որևէ փոփոխություն, սառը պատերազմի ժամանակ սովետական սառը պատերազմ, օֆիցիալ արվեստը չենք վերցնում, այլ այն արվեստը, որը ընդդիմանում էր այդ օֆիցիալին, հա, այդ այսպես պարտադիրին, եւ ասում էր, չէ, ասենք օգտագործելով, օրինակ Հակոբ Հակոբյանը այդ նեյտրոնային բոմբի այդ արհավիրքի պահը օգտագործելով, բայց մի այլ միտք էլ էր ասում, որ սովետական միությունում ուղղակի կոստյումներ են, մարդ չկա, որ պիտի մենք մարդ դառնանք, որ սոցիալիստը, կոմունիստը մարդ չի, ռոբոտ է։ Իսկ դա կարելի է լավ տեսնել միջազգային հյուսիսային Կորեայում մինչև հիմա, որ այդ կոմունիստական գաղափարախոսությունը անմարդկային գաղափարախոսություն էր։ Հիմա դրա մարդկայնացման մեջ մեծ դեր ունի արվեստը, ինչպես մարդկայնացնենք, հասկացի, մեր տրադիցիան անմարդկային տրադիցիա է։ Իմ ասած այդ է, ես ոչ թե վիճում եմ Արման քո ձևակերպումների հետ, ես վիճում եմ իրանց չափից շատ ունիվերսալության ու սենց ահռելիության հետ, հասկանում ես ինչ եմ ասում։ Բախացնում եմ խոսքի մեջ։ Հա, ինքը սենց այն որ սենց պարտադրում եմ, այսինքն դու մտածում ես, որ պարտավորեցնում եմ։ Ոչ թե պարտավորեցնողը, այլ այդ մեծ ձևակերպումների մեջ ինձ թվում է փոքրիկ նրբություններ են կորում, որոնք այդ երևույթը նույնքան նկարագրող են, ինչքան այդ ձևակերպումը։ Եվ ի՞նչ այդ խնդիրը։ Խնդիրը դրա հետ եմ վիճում։ Չէ, ես մտածում եմ, որ բավական միամիտ ուրեմն հայացք ես ունեցի, որ կարծել ես, որ պատերազմ չի եղել ինչ որ ժամանակ։ Այսինքն այս տակ եւ սառը պատերազմների հարցը դա։ Հա, ես այդ եմ ասում, այսինքն միամտությունից պետքա ասնել առաջ։ Սովետական միությունում ապրած մարդ եմ եւ միշտ է եղել պատերազմ, հա։ Ես դե 66-ից եմ, ես նույնիսկ հիշում եմ ենք Կարիբսկի կրիզիսը։ Ես միամիտ բառը լավ ասեցի։ Վախենում մերոնք եւ անդադ, չգիտեմ, բան ալյուր էր պետք առնել, բան պահել, որովհետեւ կարող է ատոմային պատերազմ լինի։ Ես հենց ասացի, որ այլևս միամտության շռայլություն մենք չունենք։ Չէ, դու իջանեք ժամանակ ես ապրե, ուրեմն անկախ Հայաստանը կարողացել է նենց ապահովի քո մանկություն պատանեկությունը, որ դու չես էլ զգացել, որ դու ապրում ես սառը պատերազմի մեջ։ Որ դա ամեն վարկյանով կարող է սկսվի։ Իմ ասած հենց այն է, որ այլևս այս կետից անց մենք այդ միամտության շռայլությունը ոնց որ թե չունենք, ես չեմ զգում, որ ես այդ շռայլությունը ունեմ։ Չէ, պատասխանատվությունը դիտելու ինչ որ մի բանի, բնականաբար, հակառակ դրա հետից է դա գալիս։ Ոչ թե պետք է հանգստանաս, մտածես, դե լավ է։ Ու հիմա այս պայն խաղաղությունը նայեմ, ասենք թե Բանգլադեշի շենքերը սովետական երտակի մի քանի խանութ, այլ քո պատասխանատվությունը զգաս, որ հերաշտի։ Ես իմ պատասխանատվությունը զգալով եմ ես ասում, որովհետև իմ պատասխանատվությունը ես չեմ ուզում, որ լինի այլևս միամիտ եւ պլակատային, այլ ավելի խորը ու գիտական,
ավելի հիմնավորված։ Հակապ չունի, ես իմ զգացողությունն է դա։ Ես ուզում եմ ավելի հիմնավորված։ Ես չեմ ուզում կակրած լինի, որ միամիտ պլակատային։ Ես կարծես կեզ ունի սենց խնդիր։ Բայց ես թվում է մենք արդեն ահագին շատ ենք խոսում, 20 րոպեից ավելի 40 ենք երևի խոսում, չէ՞։ Քեզ ապեն կրճատեն, դու ես շատ խոսած։ Այդ արդեն թող։ Չես թողում, հյուրդ խոսար։ Ես հյուրդ, շնորհակալություն։ Մենք իրար հետ ենք։ Բայց ո՞նց կկտրտեք, հիմա կստացվի ինչ-որ բան։ Ես մենք ինձ թվա կարանք հա խոսանք, այդ նենցա որ ինչ-որտեղ պետքա կտրեն։ Դիմադրում անընդհատ։ Վայ, ո՞նց է, ասպա ուչիլսու մաստիրով։ Ինչպես դիմադրեն։ Ուչիլսու մաստիրով։ Ալիստը դիմադրությունը։ Ես ինձ թվում է, ես ուչի ասած վերջի ասածները նման էր ֆինալի։ Հա, կարան ֆինալ որտեղ։ Ինչ ասացան մեջ, որ ասի կարվեստը դիմադրությունա։ Բայց զայնագրվեց այդ մասը, թե իհարկե պետք է ասեմ։ Ինչեր հիմա զայնագրվում է, Արման, ասեմ ավելի։ Stop.